Անձնակազմի մարտից առաջ բոմբեր է պատրաստում։ Դա բոմբերից ես դու։ Կոչ բոմբի փորձարկում եք անում։ Չէ, հելը որ պիտիլի այլման ժամանակն ենք հաշվարկում։ Տվյալ խոնավության պայմաններին։ Երկարությունը խոնավությունը հաշվառելով։ Լուրջ եք տրամադրված խոսք չկա։ Բահե, ոնց եք։ Առաջադրանքը պատկերացնում եք ընդհանուր առմամբ։ Ինչ առաջադրանքը։ Մերը մի քիչ գաղտնի։ Հայերի գաղտնի, ես զուտ լուսաբանում եմ հակառակորդ հետ ինֆորմացիան չի ունենալ։ Ինչ առաջադրանք եք ստացել։ Ամեն թեթև շարժ նկատելուց մոտենա հենց այդ կողմ ու հասկանա ինչ շարժ է դի կոնկրետ ու փորձի վերացնել։ Իսկ հնա արագ արձագանքման խումբ է, հա, ճիշտ հասկացա։ Երևի հավանաբար ֆիզիկապես լավ պատրաստված զինվորներից է, որ կանան արագ տեղաշարժի չհոգնել։ Շատ լավ։